չէ, ես ոչ մի տեղ չեմ գալու, որովհետև դու քեզ շատ տարօրինակ ես պահում։ Ես վախենում եմ քո սպահվածքից, բայց հասկանում եմ, ինչ-որ մի բան կատարվում է, որ քեզ անհանգստացնում է։ Ինչ ես արել, ասա։ Չես խոսելու։ Հետո։ Հետո երբ, եթե քեզ հիմա է դա անհանգստացնում։ Թե ինքը լինի հետո, ես հիմա ուղղակի ինձ լավ չեմ զգում։ Խնդրում եմ, Օրա։ Ես եմ քեզ խնդրում։ Ուղղակի ինձ գրկի, լավ։ Հիմա մաման ամբողջ տնով պիտի անցնա գիրեման գա, ու մենք սենց նստենք։ Չէ, կասենք մեր մոտ է, բայց չենք տալիս։ Լուսին, լուրջ եմ խոսում, է։ Արև, եթե վերցրենք, պետք է լռենք, չէ։ Հա, բայց սենց նստենք, ինքը անընդհատ փնտրի։ Արև, ինչ անում ենք, մամայի համար ենք անում։ Չգիտեմ։ Լավ։ Լուսի։ Լուսի, ես քեզ վստահում եմ ու գիտեմ, որ մի ելք կգտնես։ Դու ուժեղ ես, չէ՞։ Ամեն ինչ արա, որ մաման Մոսկվա չգա։ Ես չգիտեմ, ինչ ավարտ կունենա դատը։ Հույսս դու ես։ Հիմա էլ ես կասկածում։ Պետք է Արայի հետ էլ խոսեմ, պետք է իրան էլ տեղեկացնեմ։ Մեքենան մի քանի րոպե առաջ կանգնեց, արդեն տանը կլինի, չէ՞։ Գնամ խոսեմ գամ։ Ես քեզ երբեք այսքան հուսահատված չեմ տեսել։ Որովհետև ամեն ինչ խառնվել է իրար։ Հա, բայց դու միշտ այնպես ես արել, որ ես երբեք չեմ հասկացել, որ վատ ես, իսկ հիմա հակառակը, չես թաքցնում, ինձ մոտ այն տպավորությունն է, որ փորձում ես այնպես անել, հասկանամ քեզ, ուզում ես կիսվես հետս, բայց չես կարողանում։ Պապատ ո՞նց է։ Շատ վատ է։ Ոստիկանությունը դիմել ու ինձ էլ պարտադրելով, որ ցուցմունք տամ։ Մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ Վիկան ուղղակի չի գնացել, ինչ-որ վատ բանի մեջ է հաստատ։ Իսկ ինչի համար չեք մտածում, որ կարող է սարքելա։ Խնդրում եմ, Արա, գոնե հիմա Վիկայի հանդեպ վերաբերմունքդ մի կողմ դիր։ Ցուցմունք տալու ես։ Այ իհարկե տալու եմ։ Ու պետք է ասեմ, այն ինչ պապան է ուզում, որովհետև չեմ ուզում այս անգամ էլ կորցնեմ իրեն։ Ու ամեն դեպքում Ռոբի վրա եք կանգնել։ Էլում։ Դե օրինակ Սաշի։ Հա, ես էլ առաջինը Սաշին կկասկածեի։ Բայց հիմա ամեն ինչ ուրիշ է։ Վիկան չկա, պապան վատ վիճակում է, ես ոչ մի բան չեմ հասկանում, բայց մի բան գիտեմ, որ Վիկան ուզում է Ռոբի մասին խոսել ինձ հետ, Ռոբի անունն էր տալիս։ Մի բան եմ ասում, բայց հանգիստ կտանես։ Արդեն անհանգիստ եմ։ Ուրեմն սենց, գնացել էի, որ Արայիդ խոսեի։ Ու Լուսին, արագացրու։ Վայ, մի րոպե չեմ կարա արագացեմ այդքան։ Լուսի, խնդրում եմ, ինչ է եղել։ Վիկան չկա, անհետացել է, Ռոբին էլ կասկածում է նրա մեջ։ Ինչ։
Լավ, դու չես նեղվի, չէ՞, որ գնամ պապայի մոտ մնամ այսօր։ Չէ, խնդիր չկա։ Ուղղակի հիմա իրեն շատ եմ պետք։ Պետք չի բացատրություն տաս։ Մենակ չասես, ամբողջ գիշերդ լուսամուտի մոտ ես անցկացրել։ Բարի լույս։ Բարի։ Արի մոտ ես։ Այնքան հույս ունեմ, որ Ռոբը ինչ-որ ձև կհայտնվի, թաքուն, չգիտեմ։ Բացատրություն կտա, որովհետև ես ամեն ինչի համար ինչ-որ խելամին բացատրություն է պետք։ Ես քեզ ասեցի, չէ, ի՞չի Արայի հետ խոսա արև։ Լույս, ախր, ինչ խոսամ։ Այն ինչ-որ ուզում էի իմանայի, արդեն գիտեմ։ Ուղղակի չեմ հասկանում այդ ինչ կարևոր գործեր են, որ ինքը նորից անհետացել է։ Բայց վախենում եմ, գիտես։ Կարող է էլի ընտղաների հետ կապված խնդիրներ ունի։ Իսկ կարող է քեզ անիմաստ տանջում ես։ Հատկապես երեկվա ասացից հետո տեղս չեմ գտնում ընդհանրապես։ Արև, նախ, սա շատ հնարավոր է Թինայի ենթադրություններն են։ Հետո հնարավոր է, որ ոչ մեկ լուրջ կասկած չունի։ Ընդհանրապես, Ռոբ, ինչի պետք է դա աներ։ Դե հա, հաստատ չեր անի։ Հա, Համիկ։ Բա որ արթնացել ես, ինչի՞ չես զանգում։ Բարև, Համիկ ջան։ Բարև։ Ես սպասում էի, որ քո ձայնը լսեմ, իսկ դու ոնց որ հեչ պետք էլ չի, հա։ Համիկ, ընդամենը առավոտվա 9-ն է։ Լույսը նոր է բացվել, ես էլ նոր եմ արթնացել։ Այ Լուսին ջան, տենց չեղավ։ Ամուսնանալուց հետո էլ պետք է երկար քնես։ Ինչ։ Գյուղում կյանքը առավոտ 5-ին է սկսվում, նրանց որ քիչ-քիչ աշխատի ռեժիմը փոխես։ Նորություն կա։ Ոչ մի բան։ Ու ինչ ենք անելու։ Վիկայ զանգերը ստուգելու թույլտվությանն եք սպասում։ Հետո արդեն Երևան։ Մի ամբողջ գիշեր անցել։ Ինչ իմանաք, ինչ վիճակում է, ուր է։ Համար։ Բարյուր, ոնց ես, երեխեքը ոնց են։
Լավ եմ, բոլորն էլ լավ են, մի անհանգստացի։ Էդ ինչ ես անում։ Իրերս եմ դասավորում, պատրաստվում եմ թռիչքի։ Սոֆա, ես չեմ հասկանում, իմ խոսքը քեզ համար ոչ մի արժեք չունի։ Մհեր, խնդրում եմ, էլի արի ուղակի փակենք այս թեման։ Սա ուղակի կապրիս չի, սա անհրաժեշտություն է։ Դու շատ լավ հասկանում ես, որ ես եթե մտքիս ինչ-որ բան դրել եմ, դա անպայման անում եմ։ Էլ չգիտեմ քեզ հետ ոնց խոսեմ, էլ չգիտեմ ոնց բացատրեմ։ Մհեր, խնդրում եմ, արի ոչինչ մի ասա, հետո կխոսենք, լավ։ Ինչ եղավ։ Մեր ոչինչ չի եղել, ուղղակի անձնագիրս չեմ գտնում, հետո կխոսեք, լավ։ Ուզում է արա հետ խոսել, պետան է չի, թինան էլ չկա։ Պապ ջան, Թինան Ադամի մոտ է գնացել։ Իսկ Արան գիշերը եկել է։ Հա, եկել է, բայց շատ ուշ։ Առավոտներ լույսը չբացված գնացել է տնից։ Ամեն ճանման, որ Սոֆային չհանդիպի։ Իմ տղամու, իմ ու մհերին, դու կարող էիր հրաժարվել է տերեխուց, Արան իմ տղանը, իսկ ես նրա մհերը, ես Արային ընտրեցի, երբ մհերը բերեց երեխուն ու թողեց դրան առաջ, իսկ Արան ընտրեց ինձ, երբ իմացավ ողջ ճշմարտությունը։ Գիտես, ես կիսելու քո հետ ոչինչ չունեմ, Սոֆա։ Ու էլի չէի կակում, դու չէի խոսի քեզ հետ։ Եթե դու ճանեիր այնպիսի բաներ, որոնք վնասում են Արային, իսկ ես, ինչպես միշտ, ենպես էլ հիմա, թուլ չեմ տա, որ որև է մեկը վատ դրության մեջ գցի իմ երեխային։ Դու խոսում ես քո ցավի ու տառապանքի մասին, բայց ինքդ էլ չես հասկանում, ինչ ցավ ես պատճառում քեզնից ծնված երեխային։ Արամյանը վստահ է, եթե դու ցույց տաս, իրան կսկսեն Ռոբին փնտրել։ Ես լրիվ ուրիշ թեմա է, ու ես հույսով եմ, որ իրանք ավելի լուրջ կվերաբերվեն։ Ես կանամ այնպես, ինչպես ուզում ես, պապ ջան։ Վստահ եմ, որ կգտնեն։ Ես վստահ չեմ։ Սիրտս անհանգիստ է, վատ բան եմ զգում։ Պապ, խնդրում եմ, շատ եմ խնդրում, արի լավը մտածենք, հա? Չեմ կարա, Թինա, ես ինքս ինձ չեմ կարա խաբեմ, եթե վատ բան եմ զգում։ Հիմա չգիտեմ ոնց է լինելու, բայց եղածն արդեն եղածը։ Վերջը բարի լինի, Լուսին ջան։ Համ, ինչ ուզում է լինի, ոչ մի պարագայում մամա պետք է Մոսկվա չգնա։ Դա լավ բան ես մտածել։ Լուրջ։ Ինձ թվաց հեսա էլի գլխիս քարոզ ես կարդալու։ Չեմ, չկա չարիք առանց բարիքի։ Այսինքն։ Դե եթե մամատ ոչ մի պարագայում Մոսկվա չի կարող գնալ, նշանակում է կարող ենք օր նշանակել ու գալ ձեր տուն։ Մնում է Վիկային էլ գտնեմ, որ հանգիստ կանք։ Վայ, խնդրում եմ էլի, Վիկան կորող պտող չի, մի անհանգստացի։ Այսինքն կարող ենք հանգիստ գալ։
Համիկ, ես չգիտեի, որ դու այսքան անհամբեր տղա ես։ Նենց ամ ինչ էլ սիրարվել ես, ես էլ չգիտեի դրա մասին, Լուսին ջան։ Բայց հիմա ժամ առաջ ուզում եմ հետս լինես։ Կարոտում ես։ Այնքան, ինչքան որ դու ինձ։ Շատ դիվանագիտական պատասխան էր, Համիկ։ Երեխե։ Լավ, մաման եկավ, կզանգեմ, հա ես քեզ։ Անձնագիրս չեք տեսել, չեմ կարողանում գտնել։ Չէ, մամ, դարակները մտնայել ես։ Դե հա, նայել եմ դարակներում, բայց չկա։ Իսկ կարո՞ղ է պայուսակներիցդ ինչ-որ մեկի մեջ ես թողել։ Իսկ կարո՞ղ է իրերիդ հետ ուղարկել եմ գյուղ։ Ես ամենտեղ նայել եմ, չկա, հասկանում եք, ոչ միտեղ չկա, ախր ես այդ անձնագիրը միշտ նույն դարակում եմ պահում, իսկ հիմա չկա։ Իսկ ես շատ ուրախ եմ, որ դու չես գտնում քո անձնագիրը։ Լավ էլ արևի մեզ նյարդային վիճակում մենակ քո մանկական կապրիզներն էին պակաս։ Լուս, բայց կարող է չապնացնում ենք։ Կշվեցիր։ Լավ, վերջին ոչ մի բան չեմ ասում։ Դու քո մանկական կապրիզները… Ալո։ Տղես։ Մեր։ Հա, Արա ջան, ես եմ, բանես։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Չգիտեի, որ ազատության մեջ ես ու երբ ուզես կարա զանգես։ Խափանման միջոցը նոր են փոխել։ Պարզա։ Ես քեզ շատ մեծ խնդրանքով եմ զանգել։ Վեցույց ունեմ, որ չես մերժի, որովհետև այն ինչ խնդրելու եմ, մենակ դու ես ինձ որ ու անել։ Ինչի մասին է խոսքը։ Երևի դու արդեն գիտես, որ սոֆան երկու ոտքը դրել է մի կոշիկի մեջ ու ուզում է գալ Մոսկվա։ Այդ իմ հետ ինչ կապ ունի։ Մի ձևացրու, թե քեզ համար մեկ է սոֆայի ճակատագիրը։ Դու շատ լավ հասկանում ես, թե ինքը ինչ վտանգի է դիմում։ Աղջիկներին չի լսում, ինձ չի լսում, բայց եթե դու ասես… Եթե այդ հարցով ես զանգել, ուրեմն սխալ համարին ես զանգել։ Արա, այստեղ մարդկային ճակատագրերի հարց է։ Սոֆան լրջությունը չի գիտակցում, ինքդ մտածի, մի պահ ամեն ինչ մի կողմդիր ու պատկերացրու, որ տատը մեր օգտին չլինի, ինչ ենք անելու, Սոֆայի կյանքն էլ պիտի կործանվի։ Դու ինչ էլ ասես, ընդունես թե չէ, Սոֆան քեզ համար օտար մեկը չի, ու ես չեմ հավատում, թե սիրտը չի ցավում իր համար։ Դու այն միակ մարդն ես, ում խոսքը իրոք մեծ արժեք ունի Սոֆայի համար, Արա ջան, ինքը կլսի քեզ, ինքը քեզ երբեք չի մերժի, Արա ջան, փրկի մորը տղես։ Արև։ Արդան, ես գիտեմ, որ դու Էլինին պատասխանն ես տալու, բայց ես մեկ օգնում խոսեմ հետ։ Ասա, լսում եմ։ Դու պետք է օգնես ինձ։ Ինչո՞վ։ Ինձ խնդրում եմ, Ռոբի տեղը ասա։ Ես հասկանում եմ այն, ինչ որ դու ասում ես, հասկանում եմ, որ ինչ որ խառը պատմությունների մեջ է, բայց հիմա ամեն ինչ ուրիշ է։ Հիմա իմ համար շատ կարևոր է, որ դու իր տեղը ասես։ Ես իմ տեղը ուղղակի չեմ գտնում։ Արև ջան, հանգստացի, ասա ինչ է եղել։ Ուղղակի չեմ կարողանում հանգիստ խոսել։ Կուզես հանդիպենք։ Չէ, չեմ ուզում հանդիպենք։ Ուզում եմ հիմա ասեմ, ուզում եմ հիմա լսես ինձ։ Խնդրում եմ, չխափես։ Ռոբի տեղն ասա։ Տիկին Վեներա, կարող անձնագիրս տեսել եք։ Չէ, որտեղ պիտի տեսնեին։ Դե չգիտեմ, իմ էստեղ չեղած ժամանակ գուցե մեր ննջարանում կամ էլի ուրիշ որևէ տեղ։ Չէ, չեմ տեսել։
Բայց ի՞նչ ա պատահել, կորցրել ես։ Դե հա չեմ գտնում ու սարսափելի նյարդայնանում եմ։ Աղջիկներն է տեղյակ, չէ՞։ Չէ, հարցրեցի, չգիտեին։ Բա հիմա ի՞նչ ենք անելու։ Դե չգիտեմ, ինքս էլ չգիտեմ, բայց եթե չգտնեմ, ամեն դեպքում կաշխատեմ շատ կարճ ժամանակում նորը հանեմ, որպեսզի գնամ հասնեմ մհերին։ Լավ, հիմա ես տան դարակներում էլ գնայեմ, գուցե ինչ-որ մի տեղ դրել ես, չես հիշում։ Լավ, շնորհակալ եմ։ Կասկածում են ու ես չեմ ուզում ստացվի ինենց, որ… Ռոբը դրա հետ կապ չունի։ Գիտեմ, գիտեմ, որ կապ չունի։ Ես ամեն ինչից տեղյակ եմ, Ռոբին փնտրում են։ Ուրեմն ամեն ինչ ավելի լուրջ է։ Ես քեզ ասում եմ, ինքը կապ չունի։ Հասկանում եմ, բայց եթե փնտրում են… Ես քեզ հետո կզանգեմ, բաժնից են իմ ազանգ։ Լավ, տեղյակ կպահես խնդրումում։ Լավ։ Գիտես ինչ եմ մտածում, ինչ էլ որ լինի, ով էլ ասի ու ոնց ասի, մեկը ես չեմ հավատա, որ արևը Ռոբի հետ չի հանդիպում, չեմ հավատա ու տեսնում եմ, որ դու էլ չես հավատում, անգամ ես ծայրահեղ ծանր վիճակում արևը ոչինչ չի ասում, այդ դրա համար էլ այդ ընտանիքը իմ համար էլ բարեկամ չի։ Անգամ արան։ Պապ… Ու դու էլ, երբ անցում ես իրանց կողմը, սարսափելի նեղացնում ես ինձ, Թինա։ Ես ես ամեն ինչը իմ քմաճուկի համար չեմ անում, հասկացի։ Խոսքը մեր հայկ երեխու մասին։ Ես ես նախատ ճաշելուր, ես ինչ փոթորի կանցեր սենյակովը։ Ես էլ չեմ դիմանում, լուսին, նյարդերս տեղի են տալ, ես էլ սենց, սենց էլ հնարավոր չի։ Չես գտնում, մամ։ Չէ, չեմ գտնում, լուսին, ոչ մի տեղ չկա, բայց ես ամենաուշը վաղը, վաղը առավոտյան պիտի ենտեղ լինեմ։ Իսկ կարող ես սա նշանավոր պետքա չգնաս, մամ։ Լուսին, լավ էլի, հորդ կյանքի հարցն է, ինչ նշանների մասին ես դու խոսում։ Բայց գնալով քո ազատությունն էլ ես չէ վտանգում։ Լուսին, հասկանում ես անկախ բոլոր ռիսկերից, եթե ես գնամ, մենք դատը շահելու հնարավորություն ունենք, որովհետև ես վկա եմ, հասկանում ես, ես փաստեր ունեմ, ես պիտի այնտեղ լինեմ։ Ո՞նց փաստեր ունես, ի՞նչ փաստեր, մամ։ Լավ էլի, Լուսին, պարտադիր չի, որ ես ամեն ինչ, ամեն այն մանրամասնությամբ ձեզ պատմեմ, ամենը կարևոր հիմա այն է, որ ես պիտի չուշանամ։ Արև մտածում եմ, կարող է սխալ եմ անում, որ անձնագիրը մամայից պահում եմ։ Այդ ինչի մտապոխվեցիր։
Դե, չգիտեմ։ Մաման նոր խոսքի մեջ ասաց, որ կարևոր ապացույցներ ունի ու պետքա չուշանա դատից։ Մտածում եմ, կարող է օգնելու ու փրկելու փոխարեն ավելի շատ վնասում եմ ես։ Հնարավոր է։ Իսկ եթե իրոք լուրջ ու կարևոր ապացույցներ կան մամայի մոտ, ու ես առանց հասկանալու վնասում եմ պապային, պապային դեմ եմ գնում, մյուս կողմից էլ մտածում եմ, եթե մաման այդքան վստահ չլիներ, դժվար չէ այդ քայլին գնար։ Լուս, ուզում ես դուր անձնենք իրը մամային, թող ինքը որոշի։ Երբեք սենց դժվար ընտրության առաջ կանգնած չեմ եղել։ Լուս, բայց գիտես ինչ եմ մտածում, պետք չի անձնենք իրը մամային տալ։ Եթե ամեն ինչ այդքան հեշտ լիներ, փաստաբանը մեզ դրա մասին տեղյակ կպահեր, բայց դու ինքդ ես լսել, թե ինչ է ասում փաստաբանը։ Անձնագիրը։ Անձնագիրը ինչ։ Ոնց ինչ։ Երեք ստեղ եմ դրել, չկա։ Դե լավն է, կամ կարող է ուրիշ տեղ ես դրել։ Արև ընդամենը երեք եմ դրել, նեշի որ մի քանի օր է ու ես մոռացել եմ կամ շփոթում եմ տեղը, ասում եմ չկա անձնագիրը։ Լավ, բայց ուր ան հետացավ։ Իսկ կարող է մաման գտել վերցրել։ Մաման։ Արի գնանք մամայի մոտ։ Դեռ փնտրում եք։ Բայց ուր է կորել է։ Չի, սա արդեն կխելագար եմ, ախեր ասեղ չի, որ կորեր, ամենօրվա օգտագործելու բան չի, որ հենց այնպես ինչ որտեղ կորցնեիր։ Իսկապես շատ տարօրինակ է։ Ամեն տեղ նայել ես, մամ, չկա։ Հա, Լուսին չկա։ Մամ, իսկ կարող է, ուղղակի պետք չի, որ գնաս ու այս նշանը, որ դու ոչ մի տեղ չգնաս։ Ձեր համար էս ամեն ինչը խաղու պարա, ոչ ոք Մոսկվան չի պատրաստվում դատարանում ձեր հորը հենց այնպես ազատել։ Այս ամեն ինչին դուրջ չեք վերաբերվում, ձեր հոր կյանքի հարցնա։ Մամջան, հասկանում ենք, բայց պապայի կողքին փաստաբանկա։ Փաստաբանը ոչինչ չի կարողանել, այդ ես պիտի Մոսկվայում լինեմ, որ ինչ-որ բան փոխվի։ Ես գնամ վերևում նորից նայեմ։ Մի քանի րոպեով կարող ես տանից դուրս գալ։ Չէ։ Շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու։ Ինչ։ Հեռախոսային խոսակցություն չի, տեսնում եմ դու էլ շատ անհանգիստ։ Ամեն դեպքում մի բան եղել է։ Կգաս։ Լավ, գալիս եմ։ Ասենք ուղարկեմ։ Չպիտի անել։
Այ հենց դու էլ կհանես ինձ Ռոբի հետքին։ Արև! Արը, ուր գնաց Արևը? Այ! Դատճան, Արև ինչ ես տեսել? Չէ։ Դելա, չխանգարը։ Շողեր ինչ ես անում իմ սենյակում։ Ճիշտ կլիներ գոնե դուրը թակեր, նոր մտնեիր իմ ննջարան։ Սոֆա, դու իսկապես անհանգստանում ես մեհերի համար։ Բնականաբար անհանգստանում եմ ու դա բնական է։ Դե, չգիտեմ, միգուցե ուրիշ պարագայում, հա, բայց… Չգիտես ինչու ինձ թվում է, որ դու խաղում ես։ Ինչ եմ անում? Խաղում։ Անձնազող հերոս ու կերպարս ընտրել, որ մարդկանց սրտերի վրա ազդես։ Ինչ ա ուզածդ։ Որ Արան էլ քեզ խղճա։ Որ Արան էլ համոզի, որ չգնաս։ Շողեր կներես, ես հիմա չափից ավելի լարված եմ և ընդհանրապես ցանկություն չունեմ քո հետ վիճելու, ես քեզ խնդրում եմ ուղղակի դուրս արի իմ սենյակից։ Ես ո՞ր տեղից։ Ժամանակի հարց է, ամեն ինչ կիմանաս։ Իսկ հիմա, եթե իսկապես ես ամենը հերթական թատրոնի ներկայացում չէր, արցունքներ ու ծափեր հավաքելու համար չէր, ու եթե դու իսկապես մեհերի ազատության համար ես պայքարում, հենց հիմա պատվիրի տոմսդ ու վերջապես գնա։ Վարդան, ես արդեն հասել եմ։ Ալո, ալո, Վարդան։ Ռոբ։ Կարոտել եմ կեզ։ Մա պետի սենց կամին կիրարնայինք։ Իսկ դու ինչ ես մտածում։ Դուրս ես գալիս մեկ ուսարանից ու կորում ես։ Հետո գալիս ես ասում ես, որ կարոտել ես։ Այդ նորմալ է։ Չէ, նորմալ չի, բայց ողբերգական ոչ մի մն չկա։ Լուրջ։ Հա։ Ռոբ, ես քեզ հարցեր ունեմ տալու։ Գիտեմ, պատկերացրեմ, ես դրա համար ենք հանդիպել, որ ես քո հարցերին պատասխանեմ։
Բայց ինչու է դուզում հասկանամ դու ինչ ես կարոտել։ Ռոբ, դու դուրս ես գալիս մեկ ուսարանից, ես իմանում եմ այդ մասին, ու դու իմ հետ ընդհանրապես կապի դուրս չես գալիս։ Հետո ես չգիտեմ ինչ մտածեմ, հասկանում ես։ Ես մտածում էի, որ պատմությունը նորից կրկնվում է։ Դու ինձ սեր ես խոստովանում, խոստումներ ես տալիս։ Հետո դուրս ես գալիս ու ընդհանրապես իմ հետ կապի դուրս չես գալիս, այդ նորմալ է։ Լավ, ես ինչ մտածեմ։